Ողջույն, սիրելիներս։ Այսօր կգործենք այս գեղեցիկ վարդը։ Ճիշտ է, երանգը ճիշտ չի լինում։ Գործել եմ հելունով։ Եթե ցանկանում եք գործել մի քիչ ավելի փոքր, ապա պետք է ընդամենը հավաքեք ավելի քիչ օղակներ։ Սա գործում ենք 60 օղակով։ Նաև կարող եք օգտագործել սա որպես անձեռոցիկի համար, այստեղ կարում եք այդ կլորը, հա, որպեսի անձեռոցիկ մտցնեք մեջը, նաև որպես զարդ, որպես կապված է թե ինչ թելով կգործեք առհասարակ, և ըստ թելի կարող եք ընտրել ձեր հելունը։ Ես գործել եմ 4 համարի հելունով, կգործեմ կապույտ երանգով, որ ավելի պարզ լինի։ Հավաքում ենք 60 օղակ։ Հավաքեցինք 60 օղակ։ Հիմա թելենք վերցնում և 1, 2, 3, 4-որդից գործում ենք 1 թելով սյուն, 1, 2, 3, 4 օղակ կրկին 1 թելով սյուն։ Երկու օղակ բաց ենք թողնում երրորդից, գործում ենք 1 թելով սյուն, 1, 2, 3, 4 օղակ և կրկին 1 թելով սյուն։ Եվ այդպես շարունակում ենք, երկու օղակ բաց ենք թողնում երրորդից, 1 թելով սյուն, 4 օղակ և նույն անցքից ևս 1 թելով սյուն։ Եվ այսպես գործում ենք մինչև շարքի ավարտը։ Ահա, հիմա պտտում ենք, 1 օղակ պտտում ենք, նայք, այստեղ մենք գործել ենք, հա, այսպես երանգյուններ են, ոնց որ թե երևում, ուշադիր պետք է լինեք, որ այստեղ մեջը պետք է գործեք, որ այստեղ չգործեք, ուշադիր եղեք, որտեղ որ գործել եք այդ երանգյունից։ Գործում եք 1 ոչ թելով սյուն, 1 օղակ և 10 թելով սյուն։ Երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, իննը և 10։ 1 օղակ և նույն այս անցքից գործում եք 1 ոչ թելով սյուն։ Անցնում ենք հաջորդին, կրկին 1 ոչ թելով սյուն, 1 օղակ, 10 թելով սյուն։ Վարդերի մի քանի տեսակ կա ավելի բարձր, կա ավելի ցածր, 4, 5, 6, 7, 8, իննը և 10։ Դե վարդերը 1 օղակ և ոչ թելով սյուն է ստեղ։ Վարդերը տարբեր բաների համար են օգտագործվում, դրա համար կարող եք մի քիչ իրան բարձրանել, մի փոքր արդեն գործվածքի ձևը փոխվում է, ստեղ նույնը չի,
Եթե տեսնեմ հետաքրքրում է ձեզ, նայել ցույց կտամ։ Բայց սա ընդհանրապես հիմա հենց թեկուզ ծաղիկների մեջ կամ եթե ինչ-որ մի դիզայն եք անում, այդպես կարող եք դնել։ Ուրեմն ամեն անցքից արդեն գործում ենք, ինչպես որ գործեցինք այս երկու անցքում, և վերադառնում ենք։ Ելի եմ կրկնում, եթե ցանկանում եք ավելի փոքր վարդ, ապա օղակները քիչ եք անում։ Ոչինչ, որ այստեղ մի քիչ ավել կամ պակաս կլինի այս վերջում։ Կարևորը, որ իրեն այսպես մի փոքր իրեն գլյոշ եք ստանում, այդպես արևի նման։ Նայեք ինքը ինչ դիրք ունի այսպես, ըհը։ Կապ չունի, անգամ այստեղ սիրտը ձևավորվել։ Կապ չունի, կարևորը ինքը այդպես լայնանա։ Կարող եք հիմա օրինակ 20 եք, կարող եք 17 անել, 16, 10, կախված թե ինչպես եք դուք ուզում գործեք և ինչ չափսի վարդ եք ուզում դուք ստանաք։ Սա բավականին մեծ ենց թվում կլինի, 8-ից 9 սանտիմետր, եթե ոչ 10։ Գործում ենք և վերադառնում։ Ահա, սիրելիներ, այսպես ինչ-որ խառը բան պետք է ստանաք, այստեղ վերջում ավարտելուց հետո անպայման այստեղ միացնում ենք և թելը մի փոքր կարող եք երկար կտրել, եթե իհարկե կարելու եք։ Եթե ուզում եք կլեով ամրացնել, ապա հարկավոր չի թելը երկար թողել։ Գտնում ենք մեր սկիզբը, քանի որ սկիզբը, որ սկսել ենք, մեր գործվածքը այսպես ուղիղ է, իսկ այս հատվածում նայեք թարսը։ Հիմա այս թելից սկսված այսպես պտտեցնում ենք, բավականին հեշտ է վարդ սարքելը, այսպես պտտեցնում ենք ընդամենը, նայում եք, որ այստեղ հավասարությունը ճիշտ լինի, եթե կլեյով կպցնեք, ապա շատ հարմար կլինի։ Ահա, եվ վերջ, արդեն այստեղ կարող եք կարել։ Ես հետո կլեով կամրացնեմ, չնայած հիմա կարող եմ ցույց տալ, ինչպես պետք է կարեք։ Մազը պատրաստ է։ Ահա, հիմա պտտեցնում ենք և այստեղ պետք է արդեն լավ ներսից կարել, որպեսի սկիզբը դուրս չգա։ Ընդհանրապես այս վարդերը չեն կարում առհասարակ, միշտ կլեով ամրացնում են, որովհետև մի քիչ դժվար է այս պահերը ավելի գեղեցիկ և սիրուն ստանալ, այս պահերը ոնց որ հարթ ստանալ ավելի շատ, ոչ թե սիրուն։ Իմ բառը եղավ, գեղեցիկ և սիրուն։ Այ երկու կարտը, որպեսի հասկանալի լինի։ Այստում է բավական է։ Եթե այմ որ
նկարելուց դա համար պետք է, հա, այս եզրը ոնց որ դա համար լավ կլինի, որ ամրացնեք կլեյով։ Նման խնդիրների առաջ չեք կանգնի, որ սա դուրս կգա, հա։ Եթե սկիզբ ամրացնեք, օրինակ, եթե ինչ-որ մի բանի վրա այսպես ամրացնեք, ինքը նաև կլինի այսպես ծաղիկ ձեզ համար։ Թեկուզ նվիրելու հիմա այս տարի նորաձև է գործած ծաղիկը, մեկ հատով թեկուզ, որ նվիրեք։ Ահա, այսքանը, այստեղ տարբեր տեսակ է կարող եք անել, այստեղ մի փոքր սուր բարձրանալ, հա, այսպես ինչ-որ հետաքրքիր ծաղիկ ստանալ, արդեն ոնց որ ֆանտազիայի խնդիր է դա, ով ինչպես որ կցանկանա անել։ Անգամ կարող եք փոքր անել եւ կպցնել սիրելի ժակետների վրա, ինչպես որ հիմա անում են։ Այսքանը, սիրելիներս, ինչ հաջորդ տեսանյութ։